Նոր Հայաստան հանդրային ֆրկության ճակատը տարածել է հայտարարություն, որով երկրի անվտանգության ապահովման համար պատասխանատվություն ստանձնելու պատրաստ բոլոր ուժերին առաջարկում է դիտարկել ժողովրդի վստահության կառավարության ձևավորման նպատակով բանակցություններ սկսելու հարցը։ Հայ ժողովրդի անվտանգությունն ապահովելու համար Նոր Հայաստանն առաջարկում է քաղաքական ու հասարակական սեկտորի ներկայացուցիչների Կոնսոլիդացիայի միջոցով լուծել մի քանի առաջնային խնդիրներ. այնա ձևավորել լեգիտիմ իշխանություն, հաստնել Արցախի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիայի միջազգային ճանաչմանը, մեծացնել պաշտպանական համակարգի կառավարման արդունավետություն, նիհաշիվ կտրուկ կադրային փոփոխությունների, ավելացնել զինված ուժերի թվականակը, առաջին հերթին ոստիկանության զորքերի հաշվին եւ յEVՍ մի քանի առանցքային խնդիրներ։ Նոր Հայաստանը վերանշված խնդիրները լուծելու սեփական մեխանիզմներն ունի, որոնք սակայն առայժմ չի հարաբարակի։ Սեփական տեսլականով այլոց չկաշկանդելու համար։ Ավելի ճիշտ կլինի, կլ որ համախմբումը օրգանական լինի, այսինքն ոչ թե ինչ-որ մեկի շուրջ կամ մեկի ասացի հիման վրա համախմբվեն, այլ բոլորի սրտից եւ մտքից բխող արգասիկները դրվեն ընդհանուր սեղանին եւ դրա սինթեզով ստեղծվի այն համազգային ճանապարհը, որը տանելու է դեպի արդեն ամբողջ հայության վիճական պետականության ամտանգության ապահովման։ Ավետիսյանն ընդգծում է, եթե քաղաքական հասարակական ուժերը չհամախմբվեն, ապա Ղարաբաղ-Ադրբեջանական նոր սրացման դեպքում Հայաստանի ազգային անվտանգության սպառնալիքն է լավելի կմեծանա։ Իսկ եթե չլնի, ցգցկվի որոշ ժամանակ, մեջ ժամանակ տրվի մեջ քելքը մեր գլուխը ավակելու համար, Ապա ժողովուրդը իր ներսից ունենալով ապրելու տենչը, պայքարելու ապրելու տենչը, ինչը շատ հստակ դրսևորվեց սահմանին, ոման կարծում էին, որ մեր ժողովուրդը այլևս պատրաստ չի եւ դրսում եւ ներսում կարծում էին, որ պատրաստ չի արդեն պայքարելու, ունակ իր, ասնելու, չէ իր ինքնապաշտպանությունը կազմակերպելու իրականացնելու, բոլորս հասկացանք, որ այդպես չէ, ժողովուրդը ահռելի ներ ուժ ունի։ Այս ժողովուրդը ծնելու է նոր ուժեր, նոր անհատներ, նոր մարդիկ։ Եվ այս բոլոր արկա ուժերը մնալով են պատմության աղբանոցում։ Վարուժան Ավետիսյանը վստահ է Հայաստանի արժեք ծառացած խնդիրները վերացնելու համար քաղաքական ուժերը պետք է վերջ դնեն ներքին գզվրտոցին ու համակարգի ներսում, որևէ թե ինտրական թե բանակցային գործընթացներին մասնակցելուն։ Արթուր Հովանեսյան, Վազգեն Համարծումյան, <observed> առաջին լրատվական։